3-րդ կորպուսի հրամանատար, նախկին հրամանատար, գեներալ-մայոր Խաչատուրովի, Գրիգորի Խաչատուրվի կავանքի մասին։ Ա, ես մի հարցազրույց լսեցի, վերջերս ծերծված մի հարցազրույց երկիր մédiայով, duk Delvag'e-ի կներկայանում, որ առաջին անգամ էի ներկայացրել 44 ժամ պատերազմում Գրիգորի Խաչատուրովի դերակատարության մասին, yeah. որ Մարտակերտը այսօր պահպանվել է մեր ձերքին է, ճշտամուկ ձերքին չհայտնվել Խաչատուրովի ստորաբաժանումների գրով։ Ես ուզում եմ նաև խոսենք այս մասին, որ այս իշխանությունները դիտավորյալ Խաչատուրովի երրորդ կորպուսի ստորաբաժանումները մասնատեցին։ Դա ինչ նպատակեր հետապնդում եւ այդ դրվագի մասին խնդրում եմ խոսեք։ Ուրեմն նախ ուզում եմ վերստին զորակցության 사이տնել իմ շատ սիրելի գեներալին, գեներալ Գրիգորի Խաչատրովին, ում հետ մենք տարբեր աստիճանի ճանապարհներ են անցել եւ ինքը իր համեստության ֆայլում աուգակի մարկային տեսակով Եվ շատ բաներ թույլ չի տալիս որևէ կերպով արտահայտելու։ Երևի թե ժամանակը կգա, ինքը եթե հարմար կնկատի կխոսի։ Ես իրեն տեսել եմ այն բոլոր տարիներին Տավուշյան ծառայության, տեսել եմ միայն խրամատներում, միայն հայերենի կառամանները ընդլայնելու այդ մեծ առակելության մեջ անվտանգությունը բարձրացնելու անընդհատ ամենօր տևական եւ այդ հարցազրույցի մեջ լացս։ Ես մի օր չեմ տեսել իրեն առանց դաշտային համազգեստի որովհետև դիշեր ցրեք նրա ամբողջ միտումը հայրենիքի պաշտպանությունն էր անվտանգությունն էր եւ բնականաբար այդ ամենը միտված էր միայն եւ միայն միայ մեր ձորքի թե հոգին ոգին վերմը բարձրացնելու եւ թե նայե ուժեղացնելու եւ այն պատասխանատվությունը ստանձնած լինելու ինչ որ իրեն տրված էր որպես երրորդ բանակային զորավիճման հրամանատար Գալով 44 ժամին ես այն կոչում եմ հայրենական պատերազմ, որովհետև այդ պատերազմը սկսել է եւ չի վերջացել եւ թերևս չիլ վերջանալու։ Այդ ժամանակահատվածում տرامավանությունը այն էր, որ ես զինվորական գործիչ չեմ, բայց զուտ կողքից դիտարկելով տرامավանելով, որ յուրահանչուր զորավիաւորում իր գլխավոր հրամանատարի հետ, զորամիավորման կորպուսի հրամանատարի հետ, մասնակցել պատերազմին ամբողջական որպես միավոր իր բոլոր ստորաբաժանումներ, որոնքը մարդիկ իրար ծայն են լսել այդ ամբողջ ժամանակահատվածում մանավան տավուշի մեր գնդերը մարտական ահագին փորձառություն են անցել եւ վերջերն են ստավուշյան մարտերը, որտեղ նաեւ որոշակի իմաստով ճշնամու այսպես ցանկությունները կարելի է ասել ջաղջախվեցին եւ դրա գլուխը կաննած էր երրորդ բանակային կորպուսի հրամատար գեներալ-մայոր գրիգորի խաչատուրովը եւ պատերազմի ժամանակ այո մեր գնդերը տարբեր ուղություներով են գնացել mass-ն աթվել են տարբեր ուղություններով դա դիտավորություն է Ես չեմ կարող դրա գնահատականը տալ, չլինելով մասնագետ, չհասկանալով իրավիճակը, բայց մեկ բան կարող եմ ասել, ինձ թվում է եւ այդպես է դรามաբանությունը, որ յուրաքանչյուր զորամիավորում պիտի գործեր իր հրամանատարի ենթակայության ներքո գլխավոր հրամանատարի։ Տարբեր ուղեցուներով են գնացել մեր մեր գնդերը, որոնց մենք նաեւ փնտրել ենք ամբողջ Արցախյան դիրույթում։ Մարտակերտը, այո, ես նորից եմ ասում, Մարտակերտը այսօր գոյություն ունենալու երաշխիքը պատկանում է 3-րդ բանակային կորպուսին իր գնդերին նախ Վանաձորի գունդը, հատուկ ստեղծված գունդը կամ գնդի մի ստորաբաժանումը մեծ մասով, որը ստեղծել է գեներալ Գրիգորի Խաչատրովը Եվ ապան նաև հերթափոխի եկող Շամշադինյան գնդերը հարավային ճակատում ամբողջ այդ դեպի Բերձոր եկող հատվածում այնտեղ գտնվել են ես չգիտեմ նույնիսկ իրավացություն ունեմ դա ասելու կամ չասելու, բայց այնտեղ գտնվելն դարձյալ երրորդ բանակային կորպոսի գնդերը ոչ ամբողջությամբ, այլ որոշակի միավորներ եւ հերոսական ճակատամարտեր են մղել, որտեղ մենք բազմաթիվ կորուսներ ենք ունեցել նաև սպայական կազմից, մեր հրաշալի սպայական կազմից են զոհեր տվել հենց Բերձորի այդ ամբողջ հատվածը պաշտպանելուց։ Բայց այնտեղ արդեն փակ էր։ Մեր տղաները ուղակեորեն կարող եմ ասել, ոչ միայն յետ են շփորտել, ջարդախել են դեպի իրենց եկող բոլոր ճշնամական զորքերի, նույն ճշնամուն, նույն զինտեխնիկայով նույն կազմով ամեն ամ ինչով նույնը որը այսօր հողորտում է որ հաղթանակը կգնքել եւ որը այսօր հողորտում է որ դասալիկներ են կունեցել եւ է, յուսիսում մարտակերտում յուսիս արևելքում այո մարտակերտը փրկել են վանաձորի մեր տղաները երրորդ բանակային կորպուսի ստորաբաժանումներից Արցախցիներն էլ կարող են վկայել դրա մասին։ Մի քիչ է խախանել են, ըստ եկ Վերձորի հատվածին մասին եք նայել նշում։ Մի քիչ է ուզում եմ հասկանալ ինչու են սևեռված Գրիգորի Խաչատրուվի նկատմամբ, բացի այն որ նա պրոֆեսիոնալ զինվորական է եւ ունի բավական մեծ հեղինակություն ոչ միայն զինվորականների շրջանում, բացի այն որ ինքը այն ստորագրողներից էր, ëntforum հետ չկանգնեց իր ստորագրությունից ոչ մի չ վերջպահանջում էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այս իշխանությունները Ինչու են սևերված Խաչատուրովի նկատմամբ, ինչու են ուզում եկ սասցնել, ինչի՞ց են վախենում, ինչու են այդպես վախենում։ Միգուցե որովհետև Մարտակերտում կամ Лаչինում, հա, Բերձորի այդ հատվածում խափանել է իշխանությունների ծրագիրը Գրիգորի Խաչատուրովա դրա համար են պատժում <coughs> Ալիևի ցուցումով։ Տավուշան մարտերի օրերին ը միանգամից համացանցում ինչ որ բաներ սըփրդեցին գրիգորի խաչատրովի վերաբերյալ այդ հենց մարտական օրերին եւս ասել եմ տարբեր պատգամավորների որ գրիգորի խաչատրովի միջոցով փորձում են հեղաշրջում կազմակերպել արցանագրված են րանք մամուլում արցանագրված քարտիկներ գավառապետներ իշխանամեր աշխատաներն են էլիսի բան գցում այո եւ վերջում էլ որոշվեց որ այս ամբողջ այ մարտերի հաղթանակը կընկվելը կառավարության շենքում ղերագույն գլխավոր հրամանատարի ռեկովարացիա համակարգում է եւ բառը հիմա կարողա չհիշեմ կարգավորումը մոդերացիա իրան ամբողջ համակարգում է եւ ղեկավարում է ամբողջ այդ մարտերը այսպիսի վերջում եւ վերջում էլ տեսան կսարդարապատում ինչպիսի ապահովտրումներ եւ այլնի արժանացան բոլորը բայց այդ ընթացքում արդեն խոսում են այն մասին որ ուզում են այս ճանապարով հեղաշրջում անել եւ այլն եւ աբսուրդ անհասկանալի իմիջալոզ հենց այդ օրերին երբ գրիգորի խաչատրովը սա էլ առաջ անգամ ասում mm -hmm. երբ գրիգորի խաչատրովը մեր գեներալը ուրեմն կազմակերպում էր հայերենիքի պաշտպանությունը եւ նույնիսկ ընդլայնում էր սահմանները այդ օրերին ինքը գտնվելով ապաերազմական վիճակում այդ օրերին դատարանում էր գտնվում իր հայրը լեգենդար Զորահրամանատար գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը հենց այդ օրենին այսինքն այդ մարտը մեր գեներալը կարող էր ցողնել ամեն ինչ ասելով որ հորս դատում են ես էլ ոչ մի բանի երաշխություն չունեմ եւ այս մասին ասել եմ նաեւ որոշ մարդկանց որ ահավասիկ падկերը տեսեք թե ինչպիսի բարձր դիտակցություն ունի մեր գեներալը ինչպեսի ապրումներին հայրենիքի նկատմամբ ինչպեսի նվիրում որ նույնիսկ այդ այդ ժամին այդ պահին որևէ կերպով որևէ ձևով չի անդրադարձել անդրադարձել դա իր վրա ոչ մտածումների ոչ զգացումների նպատակը մեկն է եղել պետության պաշտպանությունը հայրենիքի պաշտպանությունը եւ բնականաբար այն ջախջախումը ծշնամական բանակները ովքեր որևէ ձևով կհամարձակվային վտանգել մեր անվտանգությունը Իսկ ինչ մնում է թե ինչու ես հնարավոր է Ալիևի ցույցումով դարվի որտեղ մեզ որքան հայտնի է նայում մամուլը այդ մասին գրվել է որ ցույցակներ են փոխանակել միմյանց մի հետ նույնիսկ մարդիկ կային ովքեր Արցախյան ազատամարտին մասնակցել էին գեներալներ եւ բավական զգուշություն էին ցույցաբերում այդ մարդիկ նույնիսկ Արցախ մեկնելis որովհետեւ ասվում էր որ Ալիևը եւ Փաշինյանը ինչ որ ցուցակներով ինչ որ մարդկանց ծիրախում են պահում։ Հնարավոր է որ Խաչատուրովին է Ալիևի ցուցումով է, հա, պահում է գալանքի տակ։ Ես ոչ մի բան չեմ ծածարում, բայց միևնույն ժամանակ էլ չեմ կարող որևէ բան ասել, թե ուն ցուցումով եւ ինչպես։ Ես մի բան գիտեմ, որ გენერալ Գրիգորի Խաչատուրովը ուղիղ մտków հայրենիքով ապրող բարձր գիտակցությամբ, պրոֆեսիոնալ զինվորական եւ նվիրյալ հայրտիը խորութեամբ քրիստոնյա։ Գեղարդասեր Մարտ, երեւի ոչ ոք կամ քչերը գիտեն, թե իր աշտամունքը ինչպիսին է Գեղարդի հանդեպ որպես զինվորական ինչպիսի մեծ զգացում ունի եւ մեր դիրքերից մեկն է, չեմ ասելու որ մասում, բայց կոճում է Գեղարդ։ Եվ բնականաբար սա ուժեղ մարդկանց, մի գուցե այսպես չի զոհացնելու գործընթացի մասնակազմ։ 5-րդ շարասյուն օպերացիայի, հա, այսպես ասաց։ Դա այդ ամ պատասխանատու հայտարարությունն է իր հերթին։ Ովքեր են այդ 5-րդ շարասյունը։ Ո՞վ է այդ 5-րդ շարասյունը։ Եթե դուք տեղյակ եք եղել, որ 5-րդ շարասյունը գործում, ինչու՞ չեք կանխել։ Ինչու՞ ոչ։ Դա դե հիմա էլ է պաշինցու գործերով, <տը> ինչպես <տը> Խաչատուրին։ Սա պետությունը համակարգը, <տը> թե ուղակի ինչ որ մի բան, մի <տը> ժողովուրդ ապրում է մի տարածքում, ով ինչպես ասում է, կառավարվում է։ Այդպես է դա։ Բնականաբար այդպես չպիտի լինի։ Եվ եթե հայտարարություններ եք անում կոնկրետ ինչ որ թեմաներով, որոնք ուղագեորեն վերաբերում են հենց այդ մարտուտիրույթին։ Ինչու՞ չեք կանխել Ինչու է քարել պետությունը ծախողման պարտության